Երկե ինքը ծորուն հանգիստ երկա, բայց ամեն դեպքում քուշուն չէ, վերցրածություն չէ։ Ինքը քեզ կխանգարի ավելի շատ։ Սենց պետք չի շունչ վերցնել։ Դելե յամա կարոտմա, տես, գնացինք։ Դելե յամա Բոլորը սենց միատոն երգել չի կարելի, բոլոր քարյակները, բոլոր տողերը։ Այդ բողոքը ցույց տաս դու քո երգի մեջ։ Դելե յամա, գյամին եկավ կրակի պես, եկավ հասավ չուր ծովուկես։ Գնանք ցույց տուր, հա, այդ վերաբերմունքը ցույց տուր։ Մի փոքր կարա ֆորտել լինի, մի փոքր առաջ գա, որ այդ բողոքը ցույց տաս դու քո երգի մեջ, եղավ։ Մաստավորես դու տողերը, դես արդեն բանը վրթովմունք բողոք կար չէ, գյամին եկավ կրակի պես, ուստեղից արդեն ապսոսանք, եկավ հասավ չուղ ծովուկ ես, յաման, յաման, եղավ, գնացինք։ Ձայնավորները մանավանդ ձայնավոր է, փոքր քթի մեջ երկեցողություն կա, մի փոքր, ստեղ մի քիչ ավելի ազատ թող է այդ ձայնավորը, այ քիչ մի քիչ, այ ես ուրիշ բան, եղավ։ Գնան բույես իմ նայրին, խնկավ ույես իմ նայրին, սրտից ատնախտյուրես իմ մայրիկ, գնան բույրես իմ մայրիկ, խնկա բույրես իմ մայրիկ,
ξέρεις πως να χρειούν εσύ μάλλη. Πάπα ξέρεις πως να χρειούν εσύ μάλλη. Έρχεται σε ορτακάν γερκή τσένκ δάρτσινερο πόλωρη. Կստացվի, կստացվի, Գորջան, կստացվի, եվ աշխատելու ունես, բայց կստացվի, դուք դի աշխատես։ Այսօր այսքանը, հետաքրքիր այլ էջերը բացեք մեր հաջորդ օրագրերում, կհանդիպենք։